Հիմա կցանկանայի նաև երկու խնդիր ներկայացնեի, թե ինչի վերջի ժամանակ շատ է ավելի շատ խոսում Թուրքիայի ներգրավման։ Տարածաշրջանում ձևավորվել է մի իրավիճակ, որտեղ Ադրբեջանի մի քանի տարվա փորձերը երևի ապացուցել են նույն ազգ երկու պետություններին, որ Ադրբեջանի բանակը Իրանից չի ներկայացնում որևէ մի լուրջ խնդիր եւ իրենք էլ չեն կարող իրենց հարցերը լուծել։ 2016 թվականը կամ 2020 թվականի հուլիս ամիսը։ Եվ ոնց որ թե քաղաքական որոշում են կայացրել երկու այդ պետությունները մեկ ազգ լինելով, որ այլևս թուրքական զինուժը պետք է գա եւ կարողանա գործողություններ անի իրենց նպատակներին հասնելու համար։ Թուրքիան փորձում է տարածաշրջանում այդ նոր դերակատարումը գտնի, կուզենակ դա պանդեմիայով ապահովեք, կուզենակ հասկանաք աշխարհի փոփոխությունները, որոնք տեղի են ունենում, շատ երկրներ միայն իրանցով են պարփակված զբաղված, այս պանդեմիան բերեց մի բանի, որտեղ շատ երկրներ փակվեցին, ինչպես մենք ենք մեր տներում փակվում եւ փորձում մեր խնդիրները լուծենք, եւ այնպես ասած միջազգային հանրության շրջանակներում այլևս կապերը այնքան ուժեղ չէին։ Եվ ինքը սկսեց իր քաղաքականությունը ինչպես Սիրիայում, Լիբիայում, հիմա էլ հարավային Կովկասում, փորձելու ասել, որ իրենք նոր երկիր են, նոր շունչ են, Էրդողանի նոր ասմանիզմով, Աթաթուրքից ավելի լավ տղա երևալու իմաստով, փորձում է այսօրվա դրությամբ իր դերակատարությունը ամրապնդել եւ նույնիսկ աշխարհին նոր, այդպես ասած, ծանրակշիռ երկրի հայտ ներկայացնել։ Եվ սրանից ելնելով տեսնելով, որ Ադրբեջանը ինքը մենակով չի կարողանում որևէ բաներ անի, իմ պատկերացմամբ իրենք նաեւ նախաձեռնեցին ամեն ինչ անել, որ այսօրվա ռազմական գործողությունները նախաձեռնեն եւ կարողանան իրենց մասնակցությունը բերեն։ Դրան է վկայում 4000 այդ իրենց նայովնիկների կամ վարձկանների մասնակցությունը, դրան է ներկայացնում, որ 2 ամսից ավել թուրքական ռազմական ուժերը հենց բուն, ինչպես թուրքական գտնվում են Ադրբեջանի տարածքում պերմանենտ այդպես ասած նոն-ստոպ իրավիճակով ռազմական զինավարժությունների շրջանակներում եւ այս 2 օրը ինչպես 3 Հայաստանի Հանրապետության օդային տարածքը խախտելու, այնպես էլ Արցախի Հանրապետության այսօր տարածքները խախտելու, Մարտակերտի վրա կրակելու տարբեր գործողություններ անելով ապացուցում է, որ նաև ինքն էլ այլևս չունի վստահություն ադրբեջանական զինված ուժերին եւ իր վրա է ստանձնել ու այդ դերակատարում անում։ Պարտավոր ենք այս ամենը ներկայացնել աշխարհին, բայց դրա հետ միասին պետք է հասկանանք, միայն ներկայացնելով մեր ճշնամին չի վերանում։ Մեր համար դա միևնույն է ամենօրվա պատերազմը, որը մենք պետք է տանենք։ Այսօր մենք այսօրվա դրությամբ իսկապես պատերազմում ենք թուրք-ադրբեջանական դաշինքի դեմ եւ շատ ժամանակ հենց թուրքական բանակի դեմ, իրենց սպաներով, իրենց մտածելակերպով, իրենց մեթոդաբանություններով եւ հենց արդեն այլևս իրենց զենքերով։ Արագ չի ավարտվելու այս ամեն ինչը, մենք ինքներս պետք է պատրաստ լինենք եւ պետք է հասկանանք, որ իսկապես մեր տղաները գտնելու են բոլոր մեխանիզմները կարողանալ մեր խնդիրը անել։ Մենք մեր հողից կարճված ենք։ Ինչքան էլ ցաներ լինի, ինչքան էլ ռազմական գիծը աճ ու ձախ պատտվի, մեկավերջում պետք է կարողանանք նոր իրականություն ապահովենք, ամենուր պետք է լինենք կանգուն, ամուր, պինդ եւ գնանք առաջ։ Իսկ հիմա այլ խնդիրներ, թե տարածաշրջանում նաեւ ինչ փոփոխություններ կարող են լինել այս Թուրքիայի բանում։ Եվ այստեղ իմ կոչս ավելի շատ լինելու է նաեւ այն երկրներին, որոնք ունեն իսկապես այդպես ասած ազգային շահեր այս տարածաշրջանում։ Եթե շատ երկրներին թվում է, թե իրանք կարող են հանգիստ ապրել այդ 4000 վարձկաններից հետո, հա, որ լավ մի մասին արցախյան եւ հայկական զինուժները ասացինք ուղարկեցին իրենց Ալլախի մոտ։ Բայց այն մյուս մասը, որ այնտեղ մնալու է, նա իմ պատկերացնում այլևս չի տեղափոխվելու Սիրիա կամ չի տեղափոխվելու այլ տեղ։ Իրենց համար ամենահարմար տեղը, որ գնալու են, դա լինելու է դեպի հյուսիս եւ իմ պատկերացմամբ Ռուսաստանը հետո ավելի մեծ խնդիրներ է տեսնելու հենց ջիհադիզմի տարածման իր համար եւ ինքը պետք է հենց այսօրվանից նաեւ գիտակցի, որ այստեղ կան ավելի հեռահար քայլեր, որը Թուրքիան միշտ ասել է, որ ուզում է մեծ թուրանը վերականգնի։ Այն որ արդեն շատ երկրներ եւ հատկապես եվրոպական մայրաքաղաքներ
կոչով դիմում են Ռուսաստանին եւ Թուրքիային օգտագործելու իրենց յուրահատուկ ազդեցությունը հարավային Կովկասում, որ կողմերին կանգնացնեն։ Սա պետք է նաեւ լինի նշան համանախագահող ինստիտուտին, որ ոչ թե իրանց են կոչ անում, այլ արդեն առանձին նաեւ Թուրքիան, հա։ Եվ հասկանալի է, երբ նախկինում ասում էին համանախագահները շրջանակներում եկեք բանակցեք, ապա հիմա ոնց որ թե ավելի շատ դրանից հետո գալիս է խնդիրը, թե Ռուսաստանն է, դե բոլորս գիտենք ժամանակին Ռուսաստանն էր ներազդում ինչ որ խնդիրների համար, բայց հիմա նաև Թուրքիան է ավելացել։ Արդյոք Ռուսաստանին այսօր պետք է այս տարածաշրջանում Թուրքիայի այդ ձևի ազդեցությանը դա մի կողմից, իսկ արդյոք նույն Ադրբեջանին է դա պետք է։ Չէ՞ որ Ադրբեջանի ներսում էլ այսօր կան մեծ խնդիրներ նույն Ալիևի եւ Փաշաևի կլանների խնդիրների մեջ, որոնք իրենք պետք է գիտակցեն, թե դա ուր է տանելու։ Դրա հետ միասին կան մեծ խնդիրներ, կարող է ձևավորվել Թուրքիայի ներսում, եւ իմ պատկերացմամբ շատ մի մեծ կոմպոնենտ նաեւ այն, որ Թուրքիան մի փոքրիկ sense ասած գաղտնիք ասեմ, հոկտեմբերին համանախագահները պատրաստում էին արդեն նստեին բանակցությունների Հայաստանի եւ Ադրբեջանի նոր արտաքին գործերի նախարարի հետ, հա։ Այդ տեսակի տեղեկություն կա, որ համանախագահները աշխատում են հոկտեմբերին հանդիպում լինի։ Երբ որ դու նախապատրաստում եւ աշխատում ես, բայց դրա տեղակ սկսում ես պատերազմ, ինչը նշանակում է Ադրբեջանին ինչ որ մեկը դրթել է, որ այսօր այս տեսակի քայլ պետք է անես։ Այստեղ նորից եմ ես պատկերացնում, որ կան խնդիրներ, որոնք այսօր Թուրքիայի ներսում ստիպել են իրեն գնալ այդ գործողություններին եւ առաջ տանել։ Եվ եթե ճիշտ է խոսենք, իմ պատկերացմամբ դա մեծագույն ֆինանսական իրավիճակն է, որտեղ թուրքական արժույթը շատ մեծ գավիժում է ապրել, եւ իմ պատկերացմամբ իրենց ցանկությունը եղել է, որ շատ արագ բլիցկրիգով Ադրբեջանը կարողանա ինչ որ մի բան անի եւ հնարավորություն տա, որ ասի Թուրքիայի ազդեցությունը մեծացավ, դրանով միգուցե եւ նպաստի թուրքական լիրայի բարձրացմանը, հաշվի առնելով նաև իրենց կենտրոնական բանկի վերաֆինանսավորման բարձրությունը, բայց ես ուրախ եմ, որ Արցախի պաշտպանության բանակը թույլ չտվեց, որ այդ իրավիճակը գնա եւ թուրքական լեռան նույն ձևի գահավիժումը եւ թող Թուրքիան իմանա, որ այո, հայ ազգը պայքարելու է նաև Թուրքիայի դեմ առանց մտահոգվելու իրանց քանակից կամ իրանց երկրի մեծության կամ փոքրության կամ անունից։ Այստեղ կա մի հատ նաև շատ կարևոր խնդիր, որ մենք նաև աշխարհին պետք է բացատրենք այս բոլոր խնդիրները, հաշվի առնելով, որ նույն Թուրքիան ունի միջազգային մեծ պարտք 60 միլիարդ դոլար, եւ այդ մեծ պարտքի պարակատերերը այսօրվա նույն եվրոպական երկրներն են, որ կոչ են անում, որ Թուրքիան ինչ որ դերակատարություն ունենա։ Հիմա նրա տեղակ որ կոչ անեն, որ պարտքի խնդիրը կարող է խնդրեմ դառնա, իրանք Թուրքիային փորձում են ավելի մեծ դեր տան։ Եվ մենք ես պետք է այս ամեն ինչը շատ մանրակրկիտ եւ ճիշտ կարողանանք բացատրենք, որ իրանք հետո այդ նույն Թուրքիայի հետ ավելի մեծ գլխացավանքներ են ունենալու, քան թե Թուրքիան որևէ դերակատարություն ունենա։ Իսկ Թուրքիան ոնց որ թե բաց տեքստով ասել է, որ այլևս ինքը Ադրբեջանի հետ, ինքը կողմ եւ որևէ դերակատարություն չի կարող ունենալ, հայ հակառակը նույնիսկ զորք է ուղարկում եւ ինքն էլ պատերազմում է։ Պետք է այս ամենը բացատրել ինչպես Թուրքիայի ընկերներին, այնպես էլ նաև Թուրքիայի ոչ բարեկամ երկրներին եւ կարողանալ ձևավորել մեր համար դիվանագիտական դաշտում մեր համապատասխան պայքարի հնարավորությունները։ Աշխատում է հայկական դիվանագիտությունը այդ ուղղությամբ եւ ես ուրախ եմ, որ մենք ամեն օր տեսնում ենք ավելի նոր ու նոր հայտարարություններ, ինչպես այսօր եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամլո խոսնակի կողմից շատ ներփորեն դիվանագիտական սիրուն ձևակերպումներով բացատրելով, որ Թուրքիան այն միջնորդը չի, որով կարելի է առաջ գնալ եւ այդ տեսակի միակողմանի հայտարարությունները չեն նպաստում, այնպես էլ Մակրոնի հայտարարությունները, որոնք շատ բաց տեքստով էին ներկայացնում։ Պետք է գիտակցենք, որ աշխարհում նույնպես իրավիճակա ձևավորել շատ երկրներ կարող է իրենց ներքին խնդիրներով ավելի շատ զբաղված լինեն, քան թե իրենց հետաքրքիր միջազգային հարաբերություններում դերակատարումները, բայց ամենագլխավորը, որ ես կոչ կանեմ մեզ, ինչպես բոլոր հայերին աշխարհում համայն հայությանը, որ ամենագլխավոր գրավականը մեր անվտանգության ապահովմանը, դրա մասին կրկնել եմ միշտ, չեմ օգնելու, ել եմ ասելու, դա մեր ազգային միասնականությունն է։
ուրախ եմ, որ այսօր հայ ազգը միասնական է, ուրախ եմ, որ քաղաքական տարաձայնությունները դրված են մի կողմ, ուրախ եմ, որ այսօր բոլորս կարողանում ենք միասին աշխատել, միասնական համախմբվել, ուրախ եմ, որ շատ ու շատ սիմվոլիզմի նման տեսակետից, բայց դրա հետ միասին շատ մեծ կարևոր միասնականության ուղղված մեսիջներ են տեղի ունենում Արցախում, ինչպես երեք Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի կողմից հանդիպումը բոլոր ներկա ու նախկին բարձրաստիճան զինվորականներին, այնպես ասոր Արտուր Թովմասյանի կողմից ազգային ժողովի բոլոր նախագահներին, իրականում հուսով եմ եւ շատ ուրախ կլինեմ, որ տեսնեմ, որ դա միայն Արցախի հանրապետությունում չի լինելու, այլ դրա հետ միասին Հայաստանի հանրապետությունում, որովհետեւ մենք մեկ հայրենիք ենք եւ մեկ Հայաստան ենք եւ պետք է կարողանանք այդ միասնականությունը նաեւ ապահովել ամբողջական մեր միասնության մեջ։ Հուսամ, որ այդ միասնականությունը չի ավարտվի այն օրը, երբ որ մեր տղաները հողի վրա կփոխեն իրականությունը։ Այդ միասնականությունը այլևս կշարունակի նրանից հետո նաև ուզում եք անվանենք խաղաղ ժամանակ, ուզում ենք անվանենք այն ժամանակահատվածի համար, որտեղ մենք պետք է հզորանանք ապրելով առանց կրակոցների առաջնագծում։